Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, գիտեմ, որ կորոնավիրուսի այս համաճարակի հետ կապված ունեք բազմաթիվ նեղվածություններ, դժվարություններ, դրա համար է, որ չեմ ասում, հույս ունեմ, որ լավ է, որովհետև գիտեմ, որ բազմաթիվ, բազմապիսի խնդիրներ և բարդություններ ունենք, սկսած սոցիալականից, վերջացրած տնտեսականով և հոգեբանականով, և ուզում եմ հույս ունեմ, որ լավատեսեք և լավատեսությունը չեք կորցնում և դուխը չեք կորցնում։ Եկել է ժամանակը, որ մենք խոսենք մեր հետագա անելիքների մասին, որովհետև գիտեք, որ արտակարգ դրության ժամկետը լրանում է 3 շաբթի օրը, և մենք արդեն 2 օր կառավարությունում բարիտատան կառավարության ֆորմատով արտակարգ խորհրդակցություններ ենք արել, քննարկելու և որոշելու մեր հետագա անելիքները, բայց նախ թույլ տվեք անդրադառնալ այն վիճակագրությանը, որը ունենք կորոնավիրուսի հետ կապված, նախ համաշխարհային վիճակագրությունը, այս պայդրությամբ վարակակիրների թիվը հաստատված աշխարհում 1,705,766 է, մահացել է 103,230 մարդ, բուժվել է 378,444 մարդ, սա աշխարհի վիճակագրությունն է։ Այժմ նայենք Հայաստանի վիճակագրությունը, այս պահի դրությամբ մենք ունենք հաստատված 977 դեպք, որից կարող ենք արձանագրել, որ նախորդ օրը մենք ուրեմն նոր 30 դեպք ենք ունեցել, այսինքն 3-ից մինչև այս պահը, որովհետև հիմա on-line ռեժիմով է ցույց տալիս այն թիվ, որ հրապարակել ենք առավոտյան, գուցե թե իմ ասած թվի հետ որոշակի տարբերություն կունենա, և ըստ էության ևս 1-2 վիճակագրություն եմ ուզում ներկայացնել այս պահին մեր ակտիվ դեպքերը, այսինքն այն դեպքերը, երբ որ հիվանդները գտնվում են բուժ հիմնարկներում, մոտապես 750-ի կարգի է, և այս պայդրությամբ ցավոք սրտի ունենք 13 մահ, և ուզում եմ արձանագրել հետևյալը, որ մահացած քաղաքացիների տարիքը, միջին տարիքը 76,2 է, իսկ հիվանդների միջին տարիքը 42 տարեկան է, և այս վիճակագրությունը նույնպես մեզ հաստատում է այն տեղեկատվությունը, որ կորոնավիրուսը վտանգավոր է առանձնապես բարձր տարիքի մեր քաղաքացիների համար։ Այսքանը վիճակագրության մասին, ուղղակի կարճ, և հիմա ուզում եմ խոսել մեր հետագա անելիքների վերաբերյալ։ Մենք այսօր քննարկել ենք 3 և այսօր եկել ենք համոզման, որ անխուսափելի է, որ մենք պիտի արտակարգ դրությունը երկարացնենք, և 2 շաբթի կամ 3 շաբթի կառավարությունը կկայացնի որոշում, և այդ որոշումից հետո տեղի կունենա ազգային ժողովի հատուկ նիստ, որտեղ կքննարկվի նաև արտակարգ դրության հարցը, բայց մեր եզրակացությունը արդեն ասցիային է, որ մենք պետք է արտակարգ դրությունը երկարացնենք, որովհետև դա անհրաժեշտ է վարակի հետագա տարածումը կանխարգելելու համար։ Ընդ որում շատ կարևոր է արձանագրել, թե մենք ինչ նկատի ունենք վարակի հետագա տարածումը կանխարգելել ասելով, մեզ համար կարևոր է, որ այսինքն համաճարակը այնպես թե այնպես Հայաստանում և աշխարհում շարունակում է տարածվել, և մեր խնդիրն է այնպես անել, որ ունենանք միավոր ժամանակաշրջանում հիվանդացության հնարավորինս քիչ դեպքեր։ Նախորդ ժամանակաշրջանի համար մենք ըստ էության կարող ենք ասել, որ լուծել ենք մեր խնդիրը, որովհետև հիմա մեր օրվա հիվանդացությունը 30-ի շրջանակում է, ինչը այսօրվա պայմաններում բավականին գոհացուցիչ
տվյալ և գոհացուցիչ ցուցանիշ է։ Ինչ վերաբերում է արտակարգ դրության ռեժիմին, մենք իհարկե հասկանում ենք, որ շատ կարևոր է նաև, որ մենք հնարավորինս մեր տնտեսական կյանքը կարողանանք պահպանել, որովհետև մենք չենք կարող ամբողջությամբ փակվել, և այդ պատճառով մենք որոշել ենք, որ արտակարգ դրության նոր երկայացման պայմաններում, կամ ավելի ճիշտ 27 օրվանից մի շարք գործունեության տեսակներ կլինեն ամբողջությամբ թույլատրված, և մենք նաև որոշակի ծրագրով կմոտենանք նաև այլ ուրեմն գործունեությամբ տեսակներ թույլատրելու հնարավորություններին, ամբողջությամբ թույլատրված կլինեն 27 օրվանից գյուղատնտեսություն, անտառային տնտեսություն, ձկնորսություն, ձկնաբուծություն, գործունեության տեսակները հանքարդյունաբերություն և բացահանքերի շահագործում, էլեկտրակայանություն, գազ, գոլորշի և լավորակ օդ ոլորտի գործունեությունը, ջրամատակարարում, թափոնների կառավարում և վերամշակում, կոյուղի փոխադրումներ և պահեստային տնտեսություն, ֆինանսական և ապահովագրական գործունեություն, պետական կառավարման և պարտադիր պաշտպանություն և պարտադիր սոցիալական ապահովության ոլորտը, առողջապահության և բնակության սոցիալական սպասարկում ոլորտը և օտարերկրյա կազմակերպությունների գործունեությունը։ Նաև որոշում ենք կայացրել, որ ապրիլի 13-ից ըստ էության ամբողջությամբ կթույլատրենք բացօթյա շինարարական գործունեության, բացօթյա շինարարական գործունեությունը, նաև ծխախոտային արտադրատեսակների արտադրությունը, իսկ ապրիլի 20-ից հետո ընկած ժամանակաշրջանում մենք նաև կբացենք հագուստի արտադրությունը, տեքստիլ ոլորտը կփորձենք բացել, տնտեսական խանութների գործունեությունը թույլ կտանք և գիտական հետազոտություններ և մշակում ոլորտը թույլ կտանք, հնարավորություն կտանք աշխատելու, և ամենառիսկային խումբը այստեղ մեր համար հագուստի արտադրություն, տեքստիլ ոլորտն է, որովհետև դուք գիտեք, որ մեր այսօրվա մեծ թվերը, որ մենք այսօր 900,000-ին մոտ հիվանդ ունենք, այդ պրոցեսի հիմնական տանող ուժը եղել է տեքստիլ արտադրությունը, բայց մենք հասկանում ենք նաև, որ մարդիկ պիտի աշխատեն, և առաջիկայում մենք ավելի մանրամասն խորհրդակցություններ և խորհրդատվություններ կանենք տեքստիլ ոլորտի մեր գործարանների հետ, որպեսզի կարողանանք նրանց ցույց տալ, թե մենք ինչ կանխարգելիչ խորհրդատվություն ունենք, որպեսզի նրանք հնարավորություն ունենանք արտադրությունը կազմակերպել հնարավորինս այս իրավիճակում, հնարավորինս անվտանգ։